Edik Ghabuzyan, Armenian type designer, an initiator and co-head of Granshan Art Committee, and he's the best, one of the best type designers in Armenia. Երբ մենք սկսեցինք Գրանշան առաջին մրցույթը 2008 թվականին, ճիշտ ասած ես նույնիսկ չէի էլ կարող երազել, որ Գրանշանը այդպիսի մեծ հաջողություն կունենա. Բանը նրանում է, որ բազմաթիվ խնդիրներ է լուծում Գրանշանը, որ լատինական տառատեսակների զարգացման համար, և մեր մրցույթները, համաժողովները, կատալոգները, որոնք տպվում են, ցուցահանդեսները, որոնք անցնացում աշխարհի տարբեր երկրներում, նպաստում են ոչ միայն հայկական, այլև այլ ոչ լատինական տառատեսակների զարգացմանը։ Հենց դրանում է Գրանշանի հաջողությունը, որ այն այսօր իրապես դարձել է համաշխարհային ճանաչված միջոց։ Ցանկացած տարատեսակ, ցանկացած այգուբեն ԸՄԱ-ի չէ յուրովի, և այսօր այգուբենը ոչ միայն և տարերը ոչ միայն հանդիսանում են միջոց մարդկանց փոխհարաբերությունների համար և գրավոր խոսքը ներկայացնելու համար, այլ տարատեսակները նաև մի կողմից հանդիսանում են նաև դիզայնի համար կարևոր մի բաղադրիչ, և ցանկացած այգուբեն դա մշակութային ժառանգություն է, ցանկացած ժողովրդի համար։ Այդ տեսակետից մենք պարտավոր ենք մեր մշակութային ժառանգությունը, որ ստացել ենք մեր նախնիներից, շարունակել, զարգացնել և ճիշտ ձևով կարողանալ ներկայացնել աշխարհին։ Դա շատ կարևոր խնդիր է, կարծիքով։ Խնդիրը նրանում է, որ Յունիկոդ կոդավորման համակարգը մեզ այսօր հնարավորություն է տալիս մեկ տառատեսակի ֆայլում, մեկ ֆոնտի մեջ ներկայացնել մի քանի այբենական համակարգեր։ Այս առումով տառաստեղծը շատ հետաքրքիր աշխատանք պետք է կարողանա կատարել, նա պետք է կարողանա պահպանել բոլոր ստեղծվող տառատեսակների համար բոլոր այբենական համակարգերի համար նույն ոճը, և մյուս կողմից կարողանալ նաև ապահովել ամեն մի այգուբենի յուրահատկությունները, որտեղ ցանկացած այգուբենի գրանշաններ ունեն որոշակի հարաբերություններ տարրերի մասնիկների միջև, այնպիսի մասնիկներ, ինչպիսիք են հիմնական գծիկը, միացնող գծիկները, ելուստները, վերջույթները և այլ մնացած խնդիրները։ Այս ամենը շատ հետաքրքիր է դարձնում մեր աշխատանքը, մենք պարտավոր ենք ուսումնասիրել և հայկական, ասենք, եթե ես հայկական տառատեսակ եմ ստեղծում, ես պարտավոր եմ ուսումնասիրել նաև կիրիլյանը, նաև լատինը և դրանց առանձնահատկությունները, որպեսզի կարողանամ ինքս ստեղծել համապատասխան բարձրորակի multi language կոչված տառատեսակների ֆայլ։ Խնդիրը նրանում է, որ աշխարհում բազմաթիվ միջոցառումներ են անցկացվում, որոնք ուղղված են հենց լատինական տառատեսակների զարգացման համար։ Այդ տեսակետից պետք է ասեմ, որ Գրանշանը, երբ մենք ստեղծեցինք և ուղղորդեցինք ոչ լատինական տառատեսակների զարգացման որպես միջոցառումների ցանկ, մենք ոչ թե փորձում ենք Գրանշանը ընդդեմ լատինական տառատեսակների ուղղել, հակառակը, ցանկացած տառաստեղծ, ասենք ես, երբ որ հայկական տառատեսակ եմ նախագծում, նախագծում եմ նաև լատինական, և մեծ հաճույքով եմ դա անում, բայց խնդիրը նրանում է, որ
լատինական այսօր բազմաթիվ հրաշալի տարատեսակներ կան, շատ գեղեցիկ, շատ բարձր որակով, ճաշակով արված տարատեսակներ, եւ ցանկացած տարածքը, այդ թվում նաեւ ոչ լատինական այբուբենների ստեղծող տարածքը, ինքն էլ է նպաստում լատինականի զարգացմանը, մինչդեռ ոչ լատինական տարատեսակները մնում են ստվերում, նրանց համար չկան համապատասխան միջոցառումներ, չկան այդքան որակով ստեղծված ոչ լատինական այբուբենների համար տարատեսակներ եւ այլ, եւ Գրանշանը իր արժեք դրեց օգնել բարձրացնել ոչ լատինական տարատեսակների մակարդակը, ինչ որ ձևով նպաստել դրանց զարգացմանը, քանի որ ես ասեցի, ցանկացած այբուբեն մշակութային ժառանգություն է, մենք պետք է կարողանանք այն ճիշտ զարգացնել, այսպիսով Գրանշանը ոչ թե ուղղված է լատինականի դեմ, կրկնում եմ, այլ այն ուղղված է ոչ լատինական, այլ այբենական համակարգերի զարգացմանը, եւ այս տեսակետից ես կարծում եմ, որ Գրանշան տերմինը, եզրը շատ ճիշտ է ընտրված, ուղղակի պետք է կարողանալ այդ տերմինը ճիշտ ինտերպրետացիա անել, ճիշտ մեկնաբանել եւ ճիշտ ընկալել։ It's ligatur MN in Armenian.